Մարտի 1-ի գործը, որի շրջանակներում կլանավորվել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, սկզբունքային հարց է Հայաստանի համար։ Извините, конечно, это я просто одно с другим не сравниваю. Կներեք, չեմ համեմատում մեկը մյուսի հետ, բայց այսօր շատ երկրներում, այդ թվում նաև, եթե չեմ սխալվում, Ռուսաստանում, կան քրեական գործեր, որ կապված են մեծ հայրենական պատերազմի հետ։ С Великой Отечественной войной. То есть, если речь идет о человеческих жизнях, Խոսքը մարդկային զոհերի մասին է, նման գործերի դեպքում պետք չէ սահմանափակումներ դնել։ Ставить каких-то ограничений и ещё потому, что Բացի այդ, Հայաստանի օրենսդրության համաձայն մարտի 1-ի գործի վաղեմության ժամկետը դեռ չի անցել։ Срок давности, как сказать, который предусмотрены законом. Ռուս հաղորդավարն ուզում էր այդուամենայնիվ պարզել, թե արդյոք Քոչարյանի գործը սկզբունքային գործ է անձամբ Փաշինյանի համար։ Հայաստանի վարչապետը սակայն ասել է. Это для Армении принципиальное дело, потому что Անսկզբունքային հարց է Հայաստանի համար, երբ զոհվում են 10 քաղաքացիներ, պետք է հասկանալ ինչ է տեղի ունեցել։ Нужно разобраться, что произошло. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց շաբաթ Մոսկովյան այցի շրջանակներում հարցազրույց է տվել, ՌԲԿ-ին պատասխանել է մի շարք հարցերի եւ մասնավորապես ասել, թե չի կարծում, որ հեղափոխության օրերին Ռուսաստանի կողմից եղել են միջամտության հստակ փորձեր եւ ինքը առաջին իսկ հանդիպումների ժամանակ շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին հավասարակշռված դիրքորոշման համար։ Я думаю, что это факт, что Ռուսաստանի հավասարակշռված դիրքորոշումն այդ օրերին փաստ է։ Հարցազրույցում անդրադարձ է եղել նաեւ Գազպրոմի հետ բանակցություններից։ Այս տարվա ընթացքում ռուսական գազի գինը հայաստանցի սպառողի համար չի փոխվել, ասել է Փաշինյանը, իսկ լրագրողի հարցին, թե այսինքն մյուս տարի կարելի է ենթադրել, որ այն թանկանալու է, հայաստանի վարչապետը բացասական է պատասխանել. Почему вы так думаете? Я надеюсь, что наоборот понижение будет. Իսկ ինչու եք դուք այդպես մտածում? Ես հուսով եմ, որ հակառակը նվազում կլինի։ Հիշեցնեմ, այս տարվանից Հայաստանը ռուսական գազը ստանում է արդեն $165, սակայն հայաստանցի սպառողի համար այն համփոփող է մնացել։ Ռուսաստանցի լրագրողները առիթ չեն կորցնում պարզելու համար պաշտոնական Երևանի դիրքորոշումը Վենեսուելայում տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Հայաստանի վարչապետը ՌԲԿ-ին տված հարցազրույցում նորից կրկնել է, թե Վենեսուելայում տեղի ունեցող զարգացումները հայկական Թավշյա հեղափոխության հետ չի կարելի համեմատել, հավելելով, որ Վենեսուելայում իր կարծիքով կան աշխարհաքաղաքական գործոններ։ Հիշեցնեմ, այսօր աշխարհը, այսպես ասեմ, կիսվել է երկու մասի, մի կողմում այն երկրներն են, որ չեն ճանաչել Վենեսուելայի նոր առաջնորդին, այդ ճամբարում է նաև Ռուսաստանը։ Մյուս կողմում այն երկրներն են, որ համարում են, թե գործող նախագահ Մադուրոն կորցրել է իր լիազորությունները եւ պետք է հեռանա։ Այդ ճամբարում է նաև Միացյալ Նահանգները։ Փաշինյանը ռուսական լրատվամիջոցին տված հարցազրույցում հայտարարել է, թե պաշտոնական դիրքորոշում Վենեսուելայի շուրջ Հայաստանի կառավարությունը կհայտնի, երբ դրա ժամանակը գա։ Հայաստանի վարչապետն իր Մոսկովյան այցի ժամանակ այցելել էր Եվրասիական տնտեսական հանձնաժողով։ Այս տարի Հայաստանը ստանձնել է նախագահությունն այս կազմակերպությունում։ Փաշինյանի խոսքով Հայաստանը ուզում է նոր իմպուլս հաղորդել Եվրասիական տնտեսական միությանը, վերացնել բոլոր այն խոչընդոտները, որ այսօր դեռ առկա են, խոսքը եւ օրենսդրական խոչընդոտների մասին է, եւ նաեւ այն խոչընդոտների մասին, որ դե ֆակտո կան։ Այդուամենայնիվ Փաշինյանը չի համաձայնել ռուսաստանցի հաղորդավարի հետ, որ Հայաստանը որպես Եվրասիական տնտեսական միությունու նախագահող երկիր ցանկանում է Թավշյա հեղափոխություն իրականացնել կազմակերպությունում։ ԵԱՏՄ տարածքում այնքան էլ չեն գնահատում, չեն սիրում հեղափոխություն բառը, այնպես որ ես այդ բառը չեմ օգտագործի։ Հարցազրույցում Փաշինյանը նաև անդրադարձել էր իր Դավոսյան հանդիպումներին։ Նրա խոսքով հայկական կողմը հետաքրքիր գաղափարներ է բերել Դավոսից, մասնավորապես կաօրինակ Իրանի հետ սահմանին մերոտ հյուրանոց կառուցելու մասին գաղափար եւ ռուսական ՎՏԲ-ի հետ հայկական կողմը բանակցություններ է վարում Թեղուտի հանքավայրը վերաբացելու համար։ Փաշինյանը նաև հայտարարել է, թե Հայաստանի նոր իշխանությունները կարողացել են հաղթահարել մենաշնորները եւ այսօր մենաշնորներ Հայաստանում չկան։ То нам удалось искоренить из Армении մոնոպոլիա։ Մենք կարողացել ենք արմատախիլ անել մենաշնորները, սա չի նշանակում, որ ինչ որ մեկին արգելվել է ինչ որ բան վաճառել։ Պարզապես մյուսները նույնպես նման հնարավորություն են ստացել։ Ուղիղ է, тоже могут войти эти рынки։
Փաշինյանը պատմել է, որ վարչապետ ընտրվելուց հետո իր մոտ է հավաքել գործարարներին և ասել, որ այսօրվանից նրանք այլևս ոչ մեկին ոչինչ չպետք է վճարել, միայն հարկեր։ Ինչ-որ պահի ես հասկացա, որ կարող են լինել ինձ նվերներ տալու փորձեր, և ես իմ անվտանգության ծառայությանը հրահանգել եմ, որ այցելուները իմ գրասենյակ մտնեն միայն փաստաթղթերով։ Հարցազրույցում եղել է անդրադարձ նաև ՀԱՊԿ-ին, այսպես Փաշինյանը չի համաձայնել այն ձևակերպման հետ, թե կոնֆլիկտ է ունեցել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ, Փաշինյանի խոսքով, տեղի ունեցել ընդամենը սուր կարևոր հարցերի քննարկում։